Fortuna Yatrum, Leratvusian Jame, Dugditumek Molaraki Himnakan, Torash Kuma Barezes. Եվ այսպես Վարչապետ Հովիկ Աբրահամյանը աշխատանքային այցով Ֆլորում մարզում էր, կառավարության ղեկավարը ծանոթացել է մի շարք աշխատանքների, նրան ուղեկցում էր Ֆլորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Բոլոր մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկայում թռչնամսի արտադրությունը սկսվել է 2015 թվականի հունիսից։ Ֆաբրիկայում առկա են 8 թռչնանոց, կերերի պատրաստման սպանդի արտադրամասեր։ Ընթացքի մեջ է ևս 4 թռչնանոցի շինարարությունը, որը կավարտվի հոկտեմբերին։ Վարչապետին ներկայացվեց ֆաբրիկայի գործունեությունն ու առաջիկա ներդրումային ծրագրերը։ Յուրաքանչյուր թռչնանոցի տարողությունը կազմում է 27-ից 30 հազար գլուխ թռչուն։ Արտադրանքն իրացվում է Հայաստանում, նախորդ տարվա ընթացքում արտադրվել է 840 հազար կիլոգրամ, իսկ այս տարվա ընթացքում շուրջ 914 հազար կիլոգրամ թռչնամիս։ Ֆաբրիկան ունի 120 աշխատող։ 2015 թվականին ֆաբրիկայի շինարարության ու արտադրության կազմավորման նպատակով ներդրվել է 5 միլիարդ, իսկ 2016-ին 4 թռչնանոցների շինարարական աշխատանքների նպատակով 400 միլիոն դրամ։ Իրացման խնդիր այս պահին մենք չունենք, քանի որ որակական ցուցանիշներով լրիվ համապատասխանված ստանդարտներին։ Կառավարությունը շարունակել է ուշադրության կենտրոնում պահել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, քանի որ այն մեր երկրում ունի զարգացման մեծ ներուժ։ Այս մասին վարչապետը խոսեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, որի կառուցման նպատակով ներդրվել է 1 միլիարդ 222 միլիոն դրամ։ Կենտրոնի շինաշխատանքներն ամբողջովին արդեն ավարտված են, ոլորտի մասնագետների համար անցկացվում է կամսյա դասընթացներ։ 160 մասնագետ արդեն իսկ պատրաստված են, նրանց մի մասն աշխատանքի անցել հայտնի ընկերություններում, այդ թվում Վանաձորի, նրանց մասնաճյուղերում։ Դասընթացները կազմակերպվում այլ թիրախային խմբերի, մասնավորապես դպրոցականների համար, իրականացվում են նաև համակարգչային ինժեներական նախագծման դասընթացներ։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը հենց իր մեծությամբ տարբերվում է և իր բովանդակությամբ նույնպես, կրկնակի անգամ տարողունակություն ունի, այսինքն Գյումրի տեխնոլոգիական կենտրոնում այսօր տեղակայված են 23 կազմակերպություններ, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը մինչև 50 կազմակերպություն կարող է տեղավորել, նաև ուղղվածությունն է որոշակի առանձնանում, Գյումրի տեխնոլոգիական կենտրոնը ավելի շատ տեղեկատվական տեխնոլոգիաների և սոֆտային մասն է ավելի շատ պարունակում և այնպես այդ բովանդակությամբ կազմակերպություններն են տեղակայված, այստեղ ավելի շատ մեքենաշինական և ծրագրային ճարտարագիտության ուղված ուղղություններով զբաղվող կազմակերպություններն են։ Սել Վանաձորի նախկին ճոպանուղու տարածքն է, որտեղ Հովիկ Աբրահամյանին է ներկայացվում ճոպանուղու վերագործարկման հետ կապված ծրագրերն ու խնդիրները։ Ճոպանուղին կունենա 1300 մետր երկարություն և 2500 մետր սահուղի։ Նախագծի իրականացման արժեքը գնահատվում է 2.5 միլիոն եվրո։ Ակնկալվում է, որ ճոպանուղու կառուցումը կնպաստի Վանաձորի զբոսաշրջության զարգացմանը, իսկ քաղաքը կդառնա լեռնադահուկային տուրիզմի կենտրոններից մեկը։ Արդյունքում կստեղծվեն նաև նոր աշխատատեղեր ոչ միայն ճոպանուղու շահագործման ու պահպանության համար, նաև հյուրանոցային ու սպասարկման այլ ոլորտներում։ Մեր այն բնակավայրերը, որտեղ որ իսկապես հետաքրքիր է զբոսաշրջության տարբեր ուղղություններով, մշակույթից սկսած մինչև էկո տուրիզմի ոլորտում, մենք նախատեսում ենք առաջիկայում նաև մեծացավալ ներդրումներ այս ուղղությամբ ու օտարերկրյա ներդրումներ ենք ակնկալում, հատկապես ամերիկյան, եվրոպական և ասիական շուկաներից, արդեն կան հետաքրքրության ներկայացող հայտեր, հուսանք, որ առաջիկայում մենք նաև այս ուղղությամբ կունենանք իրականացվող ծրագրերին զուգահեռ նոր ներդրումներ։ Վանաձորի հիվանդանոցային համալիրի կառուցման աշխատանքներն էլ ընթացքի մեջ են, Եռահարկ հիվանդանոցի ներքին հարդարման աշխատանքներն են այս պահին ընթանում։ Կառույցը շահագործման կհանձնվի 2017-ին, ծրագրին իրականացման նպատակով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից հատկացվել է 3 միլիարդ 700 միլիոն դրամ։ Հիվանդանոցի ծննդատան մասնաշենքի կառուցման աշխատանքները ֆինանսավորել է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Հովիկ Աբրահամյանը կարևորեց շինաշխատանքների որակյալ ու ժամանակին իրականացումն ու պատասխանատուներին տվեց համապատասխան հանձնարականներ։ Վարչապետ Աբրահամյանն այցելեց նաև Վանաձորի ավտոգենե մեքենաշինական գործարան, ծանոթացավ արտադրական գործընթացներին ու առաջիկա ծրագրերին։ Տեղեկացվեց, որ գործարանն արտադրում է մետաղների ջերմային կտրման մեքենաներ, ձեռքի գազային երակցման ու թթվածնային կտրման սարքավորումներ։ Արտադրանքն ամբողջությամբ արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն ու ԱՊՀ այլ երկրներ։ 2015-ին իրացվել է 435, 2016-ի առաջին 7 ամիսների ընթացքում 290 միլիոն դրամի արտադրանք։ Նախորդ տարի գործարանում աշխատել է 100 մարդ, իսկ այս տարի այս թիվը հասել է
130-ի։ Գործանի ղեկավարությունը վարչապետին տեղեկացրեց, որ ներդրումների արդյունքում նախատեսվում են ավելացնել արտադրական ծավալներ, արտադրանքի անվանացանկը ստեղծել նոր աշխատատեղեր, մուտքորցել նոր շուկաներ, ընդլայնել լայն սպառման ապրանքների տեսականին։ Կառավարությունը պատրաստ է քննարկել գործարանի զարգացման ուղղված ծրագրի իրականացման օժանդակելու տարբերակներն ու հնարավորությունները։ Հենց ավտոգենեմում խոստանում է կառավարության ղեկավարը։ Մարզում այս տարի զգալի ներդրումային ծրագրեր կլինեն լրագրողների հետ զրույցում, նշում է վարչապետը։ Ասիական բանկի տրամադրած միջոցներով Լոռու մարզում կյանքի են կոչվելու ենթակառուցվածքների զարգացման մեծածավալ ծրագրեր։ Միայն Վանաձորում իրականացվելու է 20 միլիոն դոլարի ներդրում բազմաթիվ ուղղություններով։ Քննարկում ենք նաև ծրագրեր 11-րդ մանկապարտեզի կառուցումը, դպրոցի, այո, 9-րդ, 7-րդ դպրոցն ենք իրականացնելու, հիվանդանոցը արդեն ընթացքի մեջ է, բազմաթիվ ուրեմն գումարներ ենք մենք հատկացրել և փորձել ենք ավարտել եկող տարի։ Այսական բանկով ենթակառուցվածքներ առնելու մեծ ծրագրեր ենք իրականացնում։ 39.6 կիլոմետր երկարությամբ Ագարակ օձուն են 6 ավտոճանապարհի հիմնանորոգված հատվածին եւս ցանոթանում է կառավարության ղեկավարը։ Ծրագրի իրականացման նպատակով այստեղ ներդրվել է 3.5 միլիարդ դրամ, որից 700 միլիոն դրամը հատկացվել է պետբյուջեից, մնացած միջոցները ներգրավել են համաշխարհային բանկից։ Իսկ ահա M6-ի աշխատանքների ձգձգվող մեկնարկին սпасել թե ոչ Դավիթ Լոքյանի հավաստմամբ կառավարության ամենօրյա ուշադրության տակ է վերնշված խնդիրը։ M6 ճանապարհը ուրեմն Խաչմերուկից մինչև Բագրատաշեն ֆինանսավորված է կառավարության կողմից, տեխնիկական խնդիրներ ունի ուրեմն տրանսպորտի եւ կապի նախարարությունը, առաջիկա այն կմտնի ուրեմն շինարարական փուլի մեջ։ Դա վարչապետը յուրաքանչյուր օր վերահսկում է այդ ճանապարհի արագ ուրեմն սկսման process-ը։ Նաեւ քաղաքապետը ստացել է հանձնարարական, որպեսզի բյուջեին որոշակի վերափոխումներ անի, կառավարությունն էլ իր մասով կփորձի որոշակի օժանդակություն, որպեսզի մեր բնակիչները չունենան այդ պրոբլեմը, որ արդեն ծագել է ավականու քաղաքապետարանի ոչ ճիշտ պլանավորված բյուջեի գործնեության արդյունքում։ Նաև ձեզ տեղեկացնեմ, որ Լոռու մարզպետը վերջերս ներկայացրել է շուրջ 100 միլիոն դրամի Վանաձոր քաղաքի ճանապարհների վերականգնման ծրագիր, դա առաջիկա կառավարության նիստում կհաստատվի եւ ես կարծում եմ, որ մինչեւ աշուն մենք շուրջ 6 փողոցներ բարեկարգված կունենանք մեր քաղաքում։ Կառավարության ղեկավարն այցելել է նաեւ Ստեփանավանի պոլիկլինիկա, որտեղ իրականացվելու են հիմնանորոգման աշխատանքներ։ Շուրջ 28000 բնակից սպասարկող պոլիկլինիկայում աշխատանքներն ավարտին կհասցվեն 2017 թվականի առաջին կիսամյակի ընթացքում։ Ծրագրի նպատակով Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը հատկացրել է 182 միլիոն դրամ։ Վարչապետի հաջորդ կանգառը Գյուլագարակում էր, այստեղ ընթացքի մեջ են մանկապարտեզի կառուցման աշխատանքները, այս նպատակով եւս ներդրվել 200 միլիոն դրամ։ Այսպիսով մարզում տարին ներդրումային է լինելու աշխատանքային այցի ավարտին դարձյալ հիշեցրեց կառավարության ղեկավարը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ, Վանաձոր, Ստեփանավան, Գյուլագարակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակում է ներկայացնել Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Ժորա Հովանիսյան։ Սրտի փերին դարձել են քո գիշերվա տերը եւ գերին, կթափարեմ ես անկում մինչև առավոտ, ավատարի իմ ընկեր ինձ տար նրա մոտ։
14 տարի շարունակ, երբ ամբողջ աշխարհը լարված սպասում էր, որ ահակ կհնչի հաղթողի անունը, երբ յուրաքանչյուրի սիրտը բաբախում էր իր և իր երկրի քաղաքի մասնակցի համար, ավարտին միևնույնն է հնչում էր Հայաստան, Վանաձոր, Ժորա Հովանիսյան. Մարտով 14 անգամ դարձել է ազատ ոճի իմ շամարտի վետերանների աշխարհի չեմպիոն։ Կենթանի լեգենդը Վանաձորի համար բացառիկ է նաև այն առումով, որ Ղարաքիլիսայի, Կիրովականի և Վանաձորի պատմության մեջ միակն է, ով իր համակարգացիներին այդքան շատ է պարգևել աշխարհում լավագույնը լինելու հպարտությունն ու պատիվը։ Այս ամենի հետ Ժորա Հովանիսյանը պետք է լիներ հպարտ, հպարտ է, բայց համեստ, համեստ այնքան, որքան հաղթող է։ Այսօր էլ նրա շուրջ բոլորը մեդալներ են, հաղթանակներ հիշեցնող իրեր ու հարյուրավոր շնորհակալագրեր, բայց գլխավոր ուրախությունները իր սաներն են, որոնց մեջ նաև իր որդինը, ապագայում էլ թորնիկներն են լինելու, իսկ ով կարող է նրանց ավելի լավ սովորեցնել, եթե ոչ լեգենդը, ով թվում է, թե ծնվել է հաղթելու համար։ Մեծ արժեք ես գտնում եմ նրա մեջ, որ ասենք իսկան ասենք մեդալներ եմ շահել, բանալել, բայց տեսանք էլի բոլորը ինձ համար հեչ ինչ որ երեխեք են, որ կարողան մենք դաստիարակենք, ուժեղացնենք, լավ մարսարքենք, էդ ինձ համար ավելի արժեք կանստի ասենք։ Ես էլ իրա տեղում ունի ասենք, դե հպարտանում ես, որ դրոշ ես բարսացնեմ, հիմնես հնչեցնեմ, ամեն մի անկյունեմ, հետո ճանաչում ենք քեզանով Հայաստանը։ Ժորա Հովանիսյանը ծնվել է 1961 թվականին Արագածի շրջանի Ծաղկահովիտ գյուղում, մանուկ հասակում տեղափոխվել Կիրովական, որտեղ միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո ծառայել է ԽՍՀՄ բանակում, որից հետո սովորել և ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի կենսաբանության ֆակուլտետի ֆիզդաստիարակության բաժինը։ Ազատ ոճի իմ շամարտով սկսել է զբաղվել 1973 թվականից, ԽՍՀՄ հնգակի մրցանակակիր է, 1981 թվականին դարձել է ԽՍՀՄ սպորտի վարպետ, 83-ից անցել է մարզչական աշխատանքի։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ է, 2009-ին ստացել է Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում, Հայաստանի նախագահի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով, ապա նաև Ռուսաստանի Դաշնության Դոլգի Չեստ մեդալով։ Վետերանների աշխարհի առաջնության բազմակի չեմպիոնը իր հաջողությունների համար պարտական է Կիրովականի այն բակին, որտեղ փոքրիկ Ժորայի ավակընկերները նկատել են կարողություններն ու այդպիսով ուղեկցել դեպի մեծ սպորտ։ Գնացի սկզբից Մելիքյան Էդզիկի մոտ ընդունվեցի, հետո ինքը գնաց Գերմանիա Ավետյան Սարգսիսի մոտ, հետո շարունակեցի ու իմ բախտը բերեց, որ իմ մարզիչը ստար մարզիչը էր Սարգսիս Ավետյանը, ու դրանով մարզվեցի, արդեն առաջ գնացի, երևի առաջից մրցումները, որ ես մասնակցեցի, երկրորդ տեղն գա Վանաձոր քաղաքում, այդ մարտուն ընկերվեցի, որ ընդ մի քաշային կարգում էինք։ Հետո դրանից հետո երեք անգամ հաղթեցի, ինքը դրանից հետո թողեց արդեն։ Վարպետը մինչ օրս աշխարհի տարբեր անկյուններից ստանում է տասնյակ առաջարկներ, ինչպես աշխատանքի, այնպես էլ մշտական բնակության։ Սակայն Վանաձորը լքելու մասին երբեք չի մտածել, ասում է, Վանաձորի սարերն ու ձորերը ստեղծված են հենց սպորտով զբաղվողների համար։ Կենթանի լեգենդը շարունակում է իր ուժերը ներդնել սերունդների դաստիարակության գործում։ Մարզչական գործունեության ընթացքում Հովանիսյանը աշխարհի և Եվրոպայի 10 չեմպիոն է տվել, ինչպես իր սաները, այնպես էլ ինքը ամենաշատը հպարտանում են, երբ հաղթում են ադրբեջանցու կամ թուրքի, ովքեր խոնարհվում են Հովանիսյանի առջև ու նրան կոչում ինչպես բոլորը լեգենդ։ Արցախցի բազմաթիվ փոքրիկներ շարունակում են իրենց ամառային հանգիստն անցկացնել Լոռու մարզում, մարզպետարանի նախաձեռնությամբ երեխաները ծանոթացել են Լոռու մարզի պատմամշակութային կոթողներին, այցելել մի շարք վայրեր։ Մանրամասները Անի Հարությունյանի ռեպորտաժում։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի և Հորաթաղի դպրոցներից մեր մարզ ժամանած դպրոցականները մեկ շաբաթյա ճամբարային հանգստի շրջանակներում Լոռու մարզպետարանի աջակցությամբ 1.5 օր հնարավորություն ունեցան այցելել Լոռու մարզի պատմամշակութային վայրեր, ծանոթանալ հազար և ավելի տարիների պատմություն ունեցող վանքերի և եկեղեցիների կառուցման նրբություններին և ևս մեկ անգամ ամրապնդել հավատը։ Արցախահայ դպրոցականները եղան մեծանուն հայ բանաստեղ Սովանես Թումանյանի ծննդավայր դսեղում, այցելեցին գրողի տուն-թանգարան, ասմունքեցին թումանյանական քարյակներ, ծանոթացան Թումանյան գրողի կյանքի պատմությանն ու ստեղծագործական ուղին, և այն երեխաներն, ովքեր դեռևս հնարավորություն չէին ունեցել դպրոցում սովորել Թումանյանի ստեղծագործություններից, Թումանյան կարդալու հաստատուն որոշումով կվերադառնան Արցախ։ Հովհաննես Թումանյանի մոր գործած գորգերը շատ գեղեցիկ էին, իսկական հայ կնոջ գործ է։ Հաջորդ կանգարը սանահին վանքային համալիրն էր։ 10-րդ դարի կառույցը երեխաներին զարմացրեց և հիացրեց իր ճարտարապետական լուծումներով։ Դպրոցականները լիահույս հեռացան վանական համալիրից, չկասկածելով, որ վանքի ներսում բարձրաձայնած բոլոր նպատակները կիրականացվեն։ Երեխաները այցելեցին նաև Միկոյան եղբայրների տուն-թանգարան։ Ես եկել եմ սանահին եկեղեցին, որպեսի տեսնեմ այն, ես կյանքում այն չէի տեսել և շատ ուրախ եմ, որ մեզ բերեցին այստեղ, ես այստեղ շատ իղ ձեր պատմեցի Հիսուսին և հուսով եմ նա իմ բոլոր երազանքները կկատարի։ Շատ հպարտ ենք, որ ունենք այսպիսի բնություն, այսպիսի մշակութողներ, այսպիսի եկեղեցիներ։ Հայաստան գալուց շատ էի ուրախացել, որովհետև գիտեի, որ ստեղ հաստատ լավ անցնելու ու ներկա պահին, որ գտնում ենք այստեղ, էլի ուրախ եմ և այս շինությունները, այս պատմական տեսարժան վայրերը, որ տեսնում եմ, ավելի եմ ուրախանում և կարծես իմ մեջ մի բան է զարթնում, որ ես սրանք կյանքում չէի տեսել և մի այնպիսի բան է զարթնում իմ մեջ, որ ես չգիտեմ, շատ եմ ուրախանում ու հիանում, որ մենք այսպիսի պատմական վայրեր ունենք։ Հաղպատնեկնելուց առաջ Մարտակերտի և Հորաթաղի դպրոցականների համար մարզի ղեկավարի անմիջական ղեկավարությամբ Ալավերդու Բացոթյա սրճարաններից մեկում հյուրասիրություն էր կազմակերպվել, որտեղից դպրոցականները հնարավորություն ունեցան հիանալու Լոռվա համայնապատկերով։ Մարզի ղեկավարի և Սուրբ Խազար հիմնադրամը երեխաների համար նվերներ էին պատրաստել։ Օրվա վերջում Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի տեղակալը նվերները հանձնեց երեխաներին։ Լոռու Արցախ բարեկամության շրջանակներում սա մեր հերթական ամառային հանգիստն է Լոռու մարզում մեր Մարտակերտի երեխաների համար կազմակերպված։ Պետք է ասեմ, որ արդեն շուրջ մի քանի տարի այս բարեկամության շրջանակներում Արցախի ժամանած, հատկապես Մարտակերտի ժամանած մեր երեխաները իրենց ամառային հանգիստն են անցկացնում մեր մարզում։ Մեզ համար շատ կարևոր է ոչ միայն ամառային հանգիստը անցկացնել, այլ նաև ներքին տուրիզմը զարգացնել և մեզ համար կարևոր է, որ մեր Արցախի երեխաները ճանաչեն Հայաստանը, ճանաչեն հատկապես Լոռու մարզը և ծանոթանան մեր պատմամշակութային հարուստ արժեքներին։ Սա ոչ առաջին, ոչ վերջին մեր փոխադարձ այցելություններն է և ես համոզված եմ, որ ամեն տարի երեխաների քանակն է մեծանալու, որովհետև մեզ համար կարևոր է, երբ որ այս երեխաները իրենց ամառային հանգիստը անց են կացնում Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի երեխաների հետ և իհարկե իրենք նոր ծանոթություններ են ձեռք բերում և այս ծանոթությունը այս ամառային հանգստով չի ավարտվում, այլ ինտերնետը հնարավորություն է տալիս, որպեսզի նրանք երկար նաև ընկերություն անեն։ Հաղպատի Սուրբ Նշան եկեղեցում քահանատեր Ատոմը երեխաներին ներկայացրեց հաղպատավանքի կառուցման և Հիսուս Քրիստոսի խաչապայտի վերադարձի պատմությունը։ Ներկաները աղոթք բարձրացրին առաստված ստացան օրհնություն և վառ և աննկարագրելի տպավորություններով վերադարձան գուգարկ ճամբար։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 14-26 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18-26 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 16-22 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 18-22 աստիճան տաքություն։
Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 19 ցերեկը մինչև 25 աստիճանտակություն։ Երևանում գիշերը կդիտվի 21 ցերեկը մինչև 35 աստիճանտակություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 15-ին սպասվում է առավելապես առանձնեղումների եղանակ։ Միայն օրվա երկրորդ կեսին, նաև գիշերվա առաջին հատվածում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։